կարծիքը լսել Երևանից հրապարակված եւ այսպես բավական քննարկվող բնականաբար բացասական տոնայնությամբ նախկին նախագահի հարցազրույցը։ Կայծակնային առաջանցիկ գործողություններ պիտի անեն մեր իշխանությունները Գյումրիի դեպքերի հետ կապված եւ այլի քննադատություններ մեր Ռոբերտ Քոչարյանի։ Այդ կայծակնային ասելով ի՞նչ նկատի ուներ եւ այդ քննադատությունները ուղղված իշխանություններին, որ լղոզված հայտարարություններով էին հանդես գալիս, պիտի քայլեր անեին, այն դեպքում երբ որ իրեն էլ մեղադրում են ժամանակին մարտի 1-ի համար, դե թող ինքը այդ կայծակնային գործողությունները աներ ու այն ժամանակ թույլ չտար, որ այդքան, այսպես ասած, մարդու կյանքը խլվեր։ Սա ի՞նչ մեսիջ է հանրությանը, նախ սկսենք այդտեղից։ Ես դժվարանում եմ պատասխանել եւ չեմ էլ ուզում պատասխանել, ճիշտ ասած։ Միգուցե ընդհանրապես ուզում եմ հիշեցնել, որ ես կամ հիշեք իմ մասին, ես դեռ չեմ հաշտվում այն մտքի հետ, որ երիտասարդ թոշակառու եմ։ Դե մոտենում են, ընտրական ժամանակահատված է մոտենում։ Ես պատրաստ եմ, ես չեմ իրան ոչ հասկանում, թե ինչ է ուզում ասել, կայծակնային։ Ինչ կայծակնային պետք է գնային, բռնեինք, մորթեինք այդ տղային, թե հրամանատարին մորթեինք, թե ինչ անեինք, թող ասի, ասելիքը ասի, եթե դարժեք ունենա ժողովրդը կընդունի, չէ՞։ Մի ասում է, բոլորը պիտի միանշանակ ի սկզբանե եւ արագ հայտարարեն, որ Պերմյակովը պիտի հանձնվի հայ իրավապահներին, առաջին հերթին դա։ Ուրեմն դա սահմանված է իրավազորությունների մասին պայմանագրով։ Ոչ թե պետք է պահանջեն, այլ կա պայմանագիր, որով աշխատում է ռուսական բազան Հայաստանի հետ։ Պայմանագրի համաձայն։ Դատախազ ունենք, քննչական մարմին ունենք, ոստիկանություն ունենք եւ ունենք իրավական հիմք, դրանով պետք է աշխատենք։ Իսկ որ ասում եք դենտրական պրոցեսը մոտենում է, այսինքն չեք բացառում, որ ինքը նորից կառաջադրի իր թեկնածությունը, պարոն Շիրխանյան։ Ինչ ասեմ։ Կարող է եւ առաջադրի, ով գիտի։ Բայց ու միջոցով իր հենարան ԲՀԿ-ի դա արդեն ուրիշ դեր է, ես չգիտեմ նա ինչ անել։ Իսկ այդ տնտեսության մասին քննադատական խոսակցությունները որ տնտեսություն, որ մեր տնտեսության վիճակը վատ է ու եթե այսպես շարունակվի, ուրեմն վերջնականապես իշխանություն հասարակության կապի մեջ այսպես այդ ՍԵՊ-ը կխրվի։ Ո՞վ է քննադատել։ Ինքը, ինքն է քննադատել, ինքը հանդրադարձել է նաև մեր տնտեսական վիճակին, դոլարի այդ գերարագ առևորմանը, դրամի գերանկմանը ու բացասական տոնայնությամբ, այսինքն քննադատական է այս անգամ։ Ասում ես իրավունք թերթներ։ Այո։ Սա շատ կմի արդեն խոսել, չեմ ուզում ծավալվել իր մասին։ Բայց Հայաստանի տնտեսական այս ծանրագույն վիճակի պատասխանատուն Ռոբերտ Քոչարյանն է։ Իր 10 տարվա կառավարման ընթացքում Հայաստանը քարուքան դարձավ։ Երկնիշ թվեր։ Երկնիշ թվերով քանդվեց։